Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների արտաքին գործերի նախարարների հերթական նիստում քննարկվելու է միջազգային ու տարածաշրջանային անվտանգության հարցն ու դրա ազդեցությունը ՀԱՊԿ անդամ երկրների անվտանգության վրա։ Ներկայացվելու է տեղեկատվություն ժամանակակից աշխարհակահաղաղական իրողություններում կազմակերպության ճգնաժամային արձագանքման կատարելագործման ուղղությամբ ՀԱՊԿ քարտուղարության և Միացյալ Շտաբի կողմից անցկացվող աշխատանքների վերաբերյալ։ Նիստին մասնակցելու է նաև ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Դիմադրություն շարժումը երթով Ֆրանսիայի հրապարակից գնացել է դեպի Եվրամիության գրասենյակի մոտ։ Նրանք հերթական բողոքի ակցիան են իրականացրել այնտեղ։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում հայտնել է, որ Եղեգնաձորի և Մարտունու բժշկական կենտրոնները կառուցվում են համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ։ Մենք ունենք լրացուցիչ 6 բժշկական կենտրոնների ֆինանսավորում արդեն պետբյուջեի միջոցով։ Դրանցից ամենամեծ ծրագիրը հոգեկան առողջության ազգային կենտրոնի ամբողջական վերակառուցումն է, որն ընթացքի մեջ է և կավարտվի 4 տարում։ Հաջորդը նոր ինֆեկցիոն հիվանդանոցը նաև Սիսիանի, Թալինի, Ծաղկահովիտի, Չարենցավանի բժշկական կենտրոնները, որոնց 4-ի կառուցման վերակառուցման աշխատանքները մեկնարկել են 2021 թվականից։ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպերկինի գլխավորած պատվիրակությանը։ Խաչատրյանը նշել է, որ վերջին շրջանում Ռուսաստանում ՏՏ ոլորտի ընկերությունների կողմից Հայաստանում աշխատելու մեծ հետաքրքրություն է նկատվում, ինչը կարող է խթան հանդիսանալ տեղական շուկայում մրցակցության աշխուժացմանը։ Համացանցում և լրատվամիջոցներում փաստաթղթի լուսանկար է շրջանառվում, ըստ որի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունները դիմել են Հայաստան ժամանած Ռուսաստանի Դաշնության պետական դումայի նախագահ Վլաչեսլավ Վոլոդինին և հանդիպում խնդրել վերջինիս հետ։ Հանդիպումը սակայն չի կայացել։ Դիմում խնդրանքում ընդդիմադիր խմբակցություններն ընդգծել են, թե Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը չի ներկայացնում հայ ժողովրդի շահերը և դրա համար է, որ ցանկանում են հանդիպել ու ներկայացնել իրենց տեսակետները։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ընդունել է Հայաստանում ԱՄՆ արտակարգ և լիազոր դեսպան Լին Թրեյսին։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները քննարկել են հայ-ամերիկյան երկկողմ համագործակցության առնչվող հարցեր։ Մտքեր են փոխանակվել ոստիկանության բարեփոխումների հիմնական ուղղությունների, այդ թվում բարեկային ծառայության գործունեության և ներքին գործերի նախարարության ձևավորման շուրջ։ FlyOne Armenian համալրել է ավիացիոն պարկը Airbus A319 դասի 144 տեղանոց օթանավով։ Օթանավի ձեռբերումը հնարավորություն է տալու ընդլայնել թռիչքային աշխարհագրությունը, ներառել նոր ուղություններ, բարձրացնել թռիչքների պարբերականությունը և մեր քաղաքացիներին Հայաստան ժամանող հյուրերին զբոսաշրջիկներին շատ ավելի որակյալ ավիացիոն ծառայություններ մատուցել, ինչը ավիաընկերության նպատակն է։ Մենք որպես low-cost ավիաընկերություն միտված ենք ամեն արդյունավետության բարձրացմանը։ Այսինքն low-cost ավիաընկերությունները դատապարտված են աշխատել ավելի արդյունավետ։ Միակ բանը, որը անսակարկելի է բոլորիս համար, դա մեր թռիչքների անվտանգությունն է, որը պիտի լինի լավագույն, բարձրագույն, և կա բարձրագույն մակարդակի վրա։